Կարծում մնացած մանիպուլյացիաներին պետք չի տրվել։ Շնորհակալություն։ Արամ Թորոսյան, մինչև 5 րոպե, պարոն Թորոսյան, մինչև ելույթս ուղղակի արձանագրենք, որ հանրապետություն կուսակցությունը մանրից գնում է ԿՊՍՍ-ի, այդ ի գիտություն բոլորիս։ Ես հարցս ուզում եմ հղեմ ԿՊ ներկայացուցիչներին, հատկապես նրանց, ովքեր որ նախորդ գումարման ավականու անդամ են եղել, ճիշտ Հայկ Մարությանին ինչի եք անել քաղաքապետից, որ ինչ անեք, որ աղբանությունը լավացնեք, գնալով վատացելա ասֆալտում, ասֆալտապատում անեք, լավացնեք, փոսալցումները լավացնեք, գնալով փոսալցումների վիճակը խայտառակվում է, ասֆալտապատումն էլ ոնց տենում ենք, հիմնականում նույն փողոցներն է, ինչն էլ որ նույն փողոց նոր փողոցում արվում, տակը բլոգեր Արթուր Շահմանը գնում ձեռով քանդում է, կարող է վերջում էլ իրան դատեք, ասեք պետական գույք էս փչացնում։ Կանաչապատումը լավացնեք, եթե ընդհանրապես խայտառակ ոլորտը, այսինքն այնքան ինձ ասում է դատական նիստեք ներկայացրեմ, մենք դատավորը որոշելա, որ չեն կարող ծառ կտրենք, այայայ, այնքան է բողոքա գալի, 4 ժամ քայլում ես քաղաքում կրկեսի մոտ, Արարատ կինոթատրոնի դիմացը, անգլիական այգում, ազատության պողոտան, սաղ չորացած ծառերը վտանգավոր, այդ 15-20 օրում այդքան բան եղավ, որ չեն կարող, չեն հասցնում կտրեն իրանց ռեզ, իրա ձեր ռեսուրսը ծախսում է կանաչապատումը, ստեղ մեծ ինչ-որ բաներ, հա, ծաղիկներով բան տնկի, վերջում էլ մի կես տարի հետո էլի փոխի ու էլի միլիոններ մսխի, չէ շների հարցակումներն է պակասել, այն ժամանակ կարգ ու կանոն կա, հիմա ոնց ֆռում ես, բողոքում են մարդիկ, շները հարցակում են, չեք ստերջացնում, կամ այդ հոակի տնօրենին փոխեցիք, այդ ինչ մի տենց դատավոր դատարանը, երբ որ նախկին հոակի տնօրենին Հայկ Մարությանի օրոք նշանակած, որ վերականգնեց, միանգամից ինչ որ հոակում սեյֆ կորավ, կամ ինչ որ կանաչապատման հարցերը սկսեցին բարձրացնել, խնդիրները մեկ էլ հոպ ինչ որ տենց կանաչապատման հոակի այդ մեծ տարածքը աժառնգավ, այդ ինչը բանարեցիք, ինչ եղավ, Ռոստովյան փողոցը, պարոն, ես անցյալ անգամ հարցրեցի, ասացիք, ինձ բացատրեցիք, ես խնդիրն այն բանի խնդիրն է, 4 ամիս է, պարոն Ավինյան, բան չեք արել այդ ուղությամբ, չո հիմա հենց հիմա նայեք Ռոստովյան փողոցը ինչ պրոբկա է, 4 ամիս է, այդ իսկ այն ջրա հեռացումը չխոսամ, Հայկ Մարուսյանը գիտեք ինչ ուզում եմ ասել, հազար ներողություն, մենք ունենք մտքերի փոխանակում այս նիստի վերջում, ելույթը պետք է լինի հարցի վերաբերյալ, եթե կարելի է, եթե ունեք հարցի վերաբերյալ, որովհետև հիմա օրինակ ստիպված ես պետք է Ռոստովյան փողոցը, տեսեք, դուք մի բան ասում եք, ես օրինակ կամ մեր մյուս գործընկերները պետք է արձագանքենք, որը թեմայի հետ կապ չունի, ես դրա համար խնդրում եմ, ելույթը թեմայի վերաբերյալ քննարկվող հարցի նախագծի մասին, պարոն Թորոսյան, միանշանակ կարող եք ձեզ հետ համաձայնել, բայց խնդրում եմ, եթե բան ունեք ասելու, հարցում եմ։ Անում եմ, ասում եմ, գալու եմ դրան, ես առաջարկում եմ, օրինակ, ինչքան մնաց, օրինակ, ես այս վերջերը Ստիկին, Լուսինե Գևորգյանը ավտոբուսների առաջին պարծե խմբականակը ներմուծելու մասով ժոնգթոնգների Հայկի օրոք, որ ասում է, դե գիտեք, բոյկոտեցինք, որտեվ քաղաքապետի հետ լավ չէինք, այսինքն այդ ինչ հիմնավորում է, ես առաջարկում եմ, որ բոլոր նավականիները, որոնք առաջի խմբականակ ներմուծելու մասին այն ժամանակ բոյկոտել են նիստը և հիմա էլ ներկա են, միանգամից մանդատները դնեք, այսինքն դու քաղաքապետի հետ վատ հարաբերությունների պատճառով պատրաստ էիք հետաձգել հույժ կարևոր հարց, ավտոբուսներ բերել, հեղից մի խոսեք, ձայնագրությունը կուղարկեմ բոլոր ավականու բոլոր անդամների մեյլերին, ձեր Factor TV-ին տված ձայնագրությունը, ուրեմն այդքանից հետո մի հատ էս բանն էլ, ավականու նիստը բերել եք քաղաքական հարց եք լուծում Գրիգոր Երիցյանին, օքեյ, ուզում եք հանեք, բայց դա էլ դարավ մի հատ շիլապլավ իրավական, ինչի համար եք այդ գործողության գնում, գնալով վատացրել ամեն ինչը, և ես ամենայն լրջությամբ, պարոն Ավինյան, քանի որ ձեզ փոխելու ԿՊ-ի ներսում ինչ-որ խմորումների հարց է գնում, ճիշտ է, սխալ անկախ դրանից, ես ընդհանրապես լուրջ եմ ասում, փոխանակ, դուք
բանի ընդդիմության ներկայացուցիչը պետք է քաղաքապետ արդեն ընտրել, դուք այնքան բրավալ եք տվել։ Քաղաքային կոսմետիկ բաներ կա, ես միանշանակ ընդունում եմ, բայց դա էլ ինչ արված է անորակ, մեծ մասով անորակ, եւ արվում է միայն այն, ինչը որ գումար, այսինքն շինարարության հետ է կապված, այսինքն այնտեղ կա մեծ կոռուպցիոն ռիսկեր եւ գումարներ աշխատելու որոշ հնարություններ, բայց կոնցեպտուալ հարցերը ջերահեռացումը կիսա թողեցի։ Հայկը կգնա մարության, բանի աշխատողի բանը կհակներ ժիլետը, կգնար այդ բանի վիոլետ ջրի տնորեն կլներ, փոխտնորեն ձեռիս կբռներ, կասեր հիմա հենց հիմա լուծում ենք այդ հարցը։ Լուծեք։ Ու դե բանը ընդդիմադիր բանը, լել ավականու խմբակցության ղեկավար եք հանում։ Էն էլ բան հիմա հիմնավորումներով, այսինքն ոչ իրավաթ թերընթերումներ, թերընթերցումներ պարունակող հիմնավորում։ Մեղքը ձերն է եւ ան ընդունելի է նման գործելավոչ եւ կոչ եմ անում բոլորին միանշանակ դեմ քվյարկել Գրիգոր Երիցյանին մանդատից զրկելու, ոչ միայն Գրիգոր Երիցյանին, բոլոր ավականիներում հարցը բարձրացված է, անպայման պետք է հետ չքվյարկել, դեմ քվյարկել եւ մարդիկ շարունակեն աշխատել։ Շնորհակալ եմ։ Սեդա